Լույս է տեսել անվանի հայագետ պատմաբան Կլոդ Արմեն Մութաֆյանի «Երուսաղեմը և հայերը» գիրքը։ Հատորի շնորհանդեսը կայացավ Մարտության Մատենադարանում։ Գրքում ներկայացված են 5-րդ դարից սկսած Երուսաղեմի հայոց պատրիարքարանում և Սուրբ Քաղաքում պահվող հայկական նշխարները, Երուսաղեմի տարբեր եկեղեցիների հայատար խճանկարները, Կիլիկիայի թագավորների արժեքավոր գավազանները պատրիարքարանում պահվող և Սալահ ադ-դինին վերագրվող արտոնագիրը։ Յուրաքանչյուր նմուշ տեղադրված է առանցին լուսանկարով, մանրամասն նկարագրությամբ։ Ծավալուն աշխատանք է, հայոց ժառանգությունը Երուսաղեմում խոշոր ու ընդարձակ է։ Ըստ էության գրքում հավաքված նյութերը ներկայացնում են Երուսաղեմի ազդեցությունը հայոց վրա և հայոց ներկայությունը Սուրբ Քաղաքում։ 15-րդ դարի քարտեզն է, որում Երուսաղեմն իբրև աշխարհի կենտրոն ճիշտ մեջտեղում է։ Աշխարհի կենտրոն Երուսաղեմը 4 հիմնական և այսպես ասած կրոնական մասերի է բաժանված, սակայն քրիստոնեական թաղամասից բացի և դրանից դուրս առանցին հայոց թաղն է, ինչն էլ վկայում է Սուրբ Քաղաքում հայերի զբաղեցրած կարևոր դիրքի մասին։ Հեղինակը պատմում է 7-րդ դարի ձեռագրերից մեկում վկայություն կա, որ հայերը 79 վանք են ունեցել այնտեղ։ Ուստի պատահական չէ, որ հիմա էլ տերունակող վայրերում բազմաթիվ հնություններ կրում են հայոց հետքը։ Վերջերս այդպիսի մի արժեքավոր հնություն մոտ 6-րդ դար թվագրվող խճազարդ հատակը, որը հայերեն գրություններ ունի, տեղափոխվել է հայոց պատրիարքարանի նորաբաց թանգարան։ Գիրքն էլ ստեղծվել է այն ժամանակ, երբ հեղինակը պատրիարքարանի հրավերով ներգրավել է թանգարանի վերաբացման աշխատանքներում ու պարզել, որ արձանագրված նյութը տասնյակ անգամ ավելի է։ Հայոց վանքի սրտում էլ Սրբոց Հակոբյաց վանքն է, քաղաքում այլ հայկական եկեղեցիներ էլ կան, դրանցում քրիստոնեական կարևոր սրբություններ, հայերը բաժին ունեն Սուրբ Գերեզմանի տաճարում։ Գրքի կարևորագույն արժանիքներից մեկը հայ ձեռագրական մշակույթի բացահայտումն է, Մաշտոցյան Մատենադարանից հետո Երուսաղեմի ձեռագրատունը ամենամեծն է ձեռագրերի քանակով։ Պատկերագիրքը հրատարակել է միջազգային ճանաչում ունեցող Բել Լետրը հրատարակչատունը ֆրանսերեն լեզվով։ Շնորհանդեսին կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանը Սորբոնի համալսարանի պրոֆեսոր, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի արտասահմանյան անդամ, հայագետ և պատմաբան Կլոդ Մութաֆյանին պարգևատրեց Մովսես Խորենացի մեդալով։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։